Հիմա երբ որ արդեն մարդկանցը տեղի կա տալիս, մարդիկ գումար ունեն, սոցիալապես շատ վատ վիճակում են հայտնվել, հիմա ասում ենք կար արտակարգ դրությունը շարունակենք, ավելի խիստ միջոցներ են ձեռնարկել։ Ձեռնարկեք։ Ձեռնարկեք, կտեսնեք դրա արդյունքում ինչ են ունենալու։ Ես նախորդ մեր հանդիպան ժամանակին ասեցի, հասունանում է սոցիալական բուն, այս մարդիկ կտրվել են իրականությունից։ Կտրված եք իրականություն, դուք լավ չեք պատկերացնում։ Այո, դուք չունեք այն իշխանությունը, որ դուք ունեիք։ Մեկ-մեկ մտնում ասել լայվ է մտնում, մենակ իր նայվի նպատակը որն է, ինք իրա խապի և մնացածներին ասել ինչ ժողովրդին խապի, որ ժողովրդի վստահությունը վայլող կառավարություն։ Սիտ դու ժողովրդի վստահությունը այլևս վաղուց չես վայլ։ Հիմա ինչ են անում ես մարդիկ, ես չգիտեմ, չեմ կարող հասկանալ, բայց որ տապալված է, բնականաբար տապալված է, հիմա արդեն շրջանառության մեջ են դնում, որ մենք մինչև դեկտեմբեր հնարավոր լինենք արտակարգ դրության պայմաններում։ Ինչու՞։ Արտակարգ դրություն ես հայտարարում, որ կարողանաս ասենք մարդկանց միայն ինչ է կարող, միայն դիմակ դրեք, հա՞։ Դրա համար ասենք մարդկանց դիտակցության վրա ազդել համար պետք է արտակարգ դրություն ներկայացնել։ Երկարաձգել։ Ոչ, սա հասկանում եք, հերթական անգամ իրանց իշխանությունը անհաջող երկարաձգելու փորձերից մեկն է։